Calmir pomidor, kokos khiar, khagzer tsmeruk, ro megar yemish. Arlus Poloshjan, es tsmeruk et inch arje? As suvarin ones akhber, kilon uta abasi. So ones ergu kilano tsmeruk es mertsrek, uzes michen dukhavoy arkestri tsenelni? Adică nu îmi pare înșorieșem, chemelus bazagas ierke. Vai, muguș cu mordor cerner, ce? Căz nem panar nohnover. Căsere ai mar, căsere. Aveți pamidore din șcane. Căzi tasop cudam. Ai mar, cana ce este lutov tur. Te nașe ne ce lutov tam, bati calmri. Vai, muguș. Șan lizunis tu, soriți-l căsere. Բայց որ խանումիս դուրը չի եկել, ի՞նչ է։ Այո, դուրը չեկա, վիրիկուն է կուկաս ցիտրոյի մոտ քեզ ընդի գիրի պատիպ կուտամ։ Դոր դուրն էլ կա էլի արի։ Աչքի լուսում ինկերեր ուտում։ Եղավ, եղավ, Պոլոս ջան։ Ձո ոնես եմ ձմերուկի միջի արկեստերը գտար։ Խանումի դուրն եկավ։ Հա մուգուտ ճան, աբրի արևըտ, դու մտածե ինչը խմես, որ բաժակը երկ է։ Ծոսոն կողբատ են, խմածեք, իշկ խոսակ։ Ցիտրո ճան, ինչ կերնի որ ոնեսը կուզեր ծմերուգը երկ է, ես էլ կուզեմ բաժակս երկ է։ Հա բա չէ, բաժակս երկ է։ Ծո եսը մեր եխա ունեցե, սոնք են խելրը, սացի տաժե վարբեց սուրիկը չհավատաց, փոխանակսեք երեխ ու անունի ինչ տնեմ, բաժակը երկծան։ Չէ, մուգուշտիր։ Յա, բեղավ, ախրիդի քու անունն է։ Բան չկա, ես համ Պոլոս եմ, համ էլ մուգուշ, ինի հեջ անուն չունիլը։ Ես ես մարդկության գոյության իմաստը վերջը չհասկացա։ Ծնվել, լաբրել, մեռնել, այ մարդ չի դես ես աշխարհն է լավը թե այն մեգելը։ Այն մեգելը։ Յա, էդ ինչից իմացար։ Ընի գոր վատ նեղնիր, գնացողներից գոնե մեկը ետ կուկա։ Ախպեներ, ձեզի ոսյատը մենեմ, ես որ մերը անձի տանելուս կթողաքոր ես ձերս ցած կախվի։ Կախելը ռար մուգուչ, էդ ինչի համար։ Որ ձեզպես լավ տղերքին ու Գյումրու համով ոդող ժողովրդին մնաս բարով ենեմ։ Համակը վախենամ ձնից հետո Գյումրու համու լազատ էր դա։ Լավ է, ինչ է տխուր բաներից կխոսանք։ Դո մինչև բաժակս չի երկե, ես մերնողը չեմ։ Մուսիկա Աշո ջան։ Դե բերեք, բերեք։ Սո, հələ մի ադամ Ղաշյանգի։ Աշկերս լուսերնի։ Ղաշյանգե մայլի տղեն տանգոզե մեր ախպերը մինայիրամ դարարամ լարայիրամ լարիրամ Սողբատ ես Պոլոսը, կսե բաժակս երկե։ Հելը մերոպ եմ, բաժակս երկե։ Եա, ծոսիկ մեր տունը չէ։ Լարիրամ Լարիրամ, լարիրամ։ Տոտնաս է, էս ամին ոչ տուրկուկա, որ դու ես է։ Հա էլի մեր կանի գնե, կեզի ովս ավտուն է մեկել, արես դանուսի։